Պոստիկանության Արապգիրի բաժնի ցարայողների արտունավետ բացատրական աշխատանքի շնորիվ որերըս բաժնում արձանագրվել է ապորինի զենք զինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Մայրաքաղաքի 2 բնակիչ Արապգիրի բաժնෙන් ելնել ինքնաձիկներ, այդ թվում Կալաշնիկովի ինչպես եւ ինքնաձիքի փամփուշտներ։ Պոստիկանության Երևանու բաժնի եւ Նոբարաշենի բաժանմունքի ցարայողների բացատրական աշխատանքի արդյունքում ելնուբարաշենի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիք պահունակ համաչափի փամփուշտներ Արցունավետը նաև ոստիկանության Մալաթիայի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքուն բռնության կանխարգելման բաժանմունքի ցարայողների բացատրական աշխատանքը, որի շնորհիվ Երևանի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիգ պայթուցիչով նռնակու փամփուշտներ։ Հաពորինի Զենգզինա մայրքի կամավոր հանձնման դեպքերն արձանագրվել նաև ոստիկանության Արարատի մարզային վարչության Արտաշատի մասիսի եւ Արարատի բաժիններում։ Մասնավորապես Արտաշատում Կալաշնիկովի ին մասիսում տարբեր տեսակի հրացանների եւ ռազմամթերքի իսկ Արարատի բաժնում ատրճանակի տարբեր տեսակի հրացանների կամավոր հանձնման դեպքերին արձանագրվել նաեվ ոստիկանության Չարենցավանի եւ Մուշի բաժիններում շնորհիվ հիշյալ ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքի արցունավետեր նաեվ ոստիկանության Աշտարակի բաժնի եւ Արագածոտնի մարզը սпасար գող ճանապարհային ոստիկանության ստորաբաժանման հետակննիշների բացատրական աշխատանքը որի շնորհիվ գարբի համայնքի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է կալաշնիկ ռազմամթերք Իքնա Շենա Տրճանակն ու փամփուշտերն ել ոստիկանության հապարանի բաժնում կամա որ հանձնել է Շենավան գյուղի բնակիշներից մեկը շնորհիվ բաժնի հերթապահ մասի ցարայողների բացատրական աշխատանքի նշանակվել են փորձակնություններ կրկին որդորում են ապորինի զենգզինամթերքը կամա որ հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար